այս պարագայում ընդհանրապես որպես հայ եմ այստեղ ներկա, ոչ մի կազմակերպություն այս պարագայում չեմ ներկայացնում եւ ես հասկանում եմ, որ բոլոր մարդիկ հիմա դժգոհ են, բոլոր մարդկանց մեջ հասունանում է պայքարը, բայց ոչ մեկ չի համարձակվում, չգիտես ինչու դուրս գալ փողոց։ Եվ մենք չնայած որ ոչ մի քաղաքական ուժ չենք ներկայացնում, ոչ մեկի կողմից չենք ղեկավարվում, չենք ենթարկվում եւ այլն, բայց խիղճը չի թողնում մնալ տանը։ Խիղճը չի թողնում որևէ այլ բանով զբաղվել այժմ։ Եվ ես զարմանում եմ բոլոր նրանց համար, ովքեր շարունակում են մնալ տանը, որովհետև 5 տարի շարունակ Նիկոլը դավաճանում է Հայաստանի Հանրապետությունը։ Նիկոլը ոտնահարում է ազգային բոլոր արժեքները։ Նիկոլը տապալում է ամբողջ պետությունը, պետական համակարգը կազմաքանդում է բոլոր օղակները եւ այլևս մենք տեսնում ենք, որ պետությունը գրեթե չի աշխատում։ Մենք ենթակա ենք այսօր արդեն լրջագույն սպառնալիքի ընդհանրապես ոչնչանալու ու հանկարծ այսքանից հետո Նիկոլը հանդես է գալիս երևի թե ծանր նախաձեռնությամբ ջարդելու մեր հիմնասյունը հայ առաքելական եկեղեցի։ Եվ դրա համար մենք այս անգամ այնքան, որ ասում են կարմիր գիծը վերջնական հատել է Նիկոլը։ Եթե մնացած ամբողջի հանդեպ ինքը հորինում էր տարբեր բացատրություններ, ապա այս անգամ եւ ոչ մի բացատրություն ինքը այլևս չի կարող ներկայացնել։ Ես ուզում եմ դիմել բոլոր մարդկանց, ովքեր երբեմն գոնե վառում են մոմեր եւ աղոթում են առ Աստված։ Որտեղ եք դուք այժմ, երբ որ ձեր հավատը ոտնահարված է։ Որտեղ եք դուք այժմ, երբ որ Նիկոլը համարձակվել է պղծել հայ առաքելական եկեղեցին։ Ինքը պղծել է մեր սրբություններից մեկը, մեր հարազատ սուրբ հողերը Արցախը։ Ինքը հանձնել է Արցախը թշնամուն, դա մենք չգիտես ինչու մարսեցինք։ Մենք շարունակաբար մարսում ենք, որ օտար երկրյա պետությունների ներկայացուցիչները, այդ թվում թշնամական պետությունների ներկայացուցիչները գալիս են լծվում են Հայաստան, բայց հիմա, եթե մենք հանդուրժենք այս քայլերը, այլևս ընդհանրապես իմաստ չի ունենա համարել, որ մենք ունենք Հայաստան եւ մենք հայ ենք։ Ըստ ինչու է նա եկեղեցու դեմ արշավ հայտարարել, քանի որ գիտենք սահմանադրությամբ պետությունը եւ եկեղեցին անջատ են իրարից, նպատակը Առաջինը իհարկե իր համար վաղուց սահմանադրությունը եւ ընդհանրապես որևէ օրենք արժեք չէ, իսկ այս պարագայում ինքը ընկալում է, որ միակ բանը, որ շարունակում է պահել Հայաստանը, դա հենց հայ առաքելական եկեղեցին է։ Եվ ես գիտեմ, որ տարբեր վերլուծաբանները մեկնաբանում են, որ Ադրբեջանի մոլլաները հարված սկսեցին հասցնել եկեղեցուն եւ ինքը պարզապես կրկնեց իրենց, սակայն ես վստահ եմ, որ դա շատ վաղուց էր իր մեջ։ Եվ մենք կհիշենք, որ 18 թվականին ինքը նախաձեռնեց ինչ-որ արշավներ, դա իրեն չհաջողվեց, այժմ լկտիության բոլոր սահմանները հատել են։ Մենք պահանջում ենք առաջին հերթին իհարկե ոչ թե հրաժարական։ Ես չեմ պահանջում հրաժարական, ես պահանջում եմ դատել Նիկոլին անմիջապես։ Ու ես պահանջում եմ անմիջապես քրեական պատասխանատվության ենթարկել իր կենակցին այս ամբողջ բոլոր տեսակի օրենքները ոտնահարելու համար, անձնական վիրավորանքի, կենակիցը Աննա Հակոբյանն է։ Ինչի համար, ինքը ինչ արել։ Ինքը շարունակաբար ամենավերջի բարերով, ես հայհոյանք նույնիսկ չգիտեմ արդեն ինչ սահմաններ իրենք, ես հասկանում եմ, որ կրթություն չունեն, ես հասկանում եմ, որ այդ հորդանոցներում իրենք են մեծացել եւ որևէ կրթություն չեն ստացել, դրա համար երբեմն փորձում են ասել, որ կրթությունը նորաձև է, որ իրանց ներշնչեն, որ կրթություն են ուզում ստանալ, այնուամենայնիվ իրենց պետք է դատել, անհապաղ։ Հիմա իշխանությունն ասում է, որ հոգևորականները պետք է բարեվարկություն անցնեն, ըստ ձեզ սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը գնալու է այն ճանապարհով, որ նոր սահմանադրության մեջ նաև եկեղեցու վերաբերյալ որոշակի լիազորություններ ունենա, այո, եւ որոշի թե ով կարող է լինել օրինակ ամենայն հազվադուկոսը կամ չլինել։ Շնորհակալություն հարցի համար, այստեղ շատ ավելի ծանր է, որովհետև ես մտածում եմ, որ այդ նոր իբր թե սահմանադրությունը, որ իրենք ուզում են առաջ քաշել, շատ տարբեր ազգային գծեր է ոտնահարելու, այդ թվում այո, վստահ ինքը հարվածել է նաև հայ առաքելական եկեղեցին, սակայն ես վախենում եմ, որ այս ամբողջով ինքը ոչ միայն այս քայլն է անում, այլ նաև միաժամանակ ուզում է կոծկել
այլ process-ները, որոնք որ կվախենան, որ Սյունիքի հանձնելու մասին է խոսքը։ Տիկին Մանանջյան, նայեք, այսօր իշխանության սատելիտ տարբեր ներկայացուցիչներ արդարացնում են Փաշինյանին, ասում են խնդիրներ կա, որոնց մասին պետք է բարձրաձայնել, դա ամենևին թիրախավորում չի, հարձակում չի, պետք է բաց խոսել, հասկանալ, եթե կա խնդիր եկեղեցու ներսում, պիտի դրա մասին տեղեկանա քաղաքացին։ Այս տեսակետին ինչպես եք վերաբերվում։ Ինձ համար այդպես է, ամբողջը շատ ակնհայտ է։ Եկեղեցին մասն է ամբողջ ազգի։ Եկեղեցին ազգի հիմնասյունն է եւ պահող մասն է։ Ըստ այդմ պարզ է, որ սպասավորների մեջ կարող են լինել տարբեր խնդիրներ, որտեղ իրենք մարդ են եւ հայ են։ Ու երբ որ ազգը ունենում է խնդիր նաեւ տարբեր մարդիկ։ Բայց դա ամենևին չի նշանակում, որ որևէ մեկը իրավունք ունի հարվածելու եկեղեցուն։ Իմ վերաբերյալ ես ընդհանրապես այլ ճանապարհով եմ գնում զարգացման։ Ես պարզապես հասկանում եմ, որ եւ որևէ մեկը իրավունք չունի ոտնահարելու հավատ։ Տեսեք, ասում են, որ պետք է հենց եկեղեցին ինքը պաշտպան կանգնի իրեն, ինքը պետք է, չգիտեմ, կամ փողոց դուրս գա կամ ինչ-որ այլ տարբերակով զսպի Փաշինյանի այս արշավը իրենց դեմ, բայց եկեղեցականները լռում են, հոգևորականները լռում են, ոչ վեհապար հայրապետից որևէ խոսք լսեցին, ոչ սրբազաններից, եւ ոչ սրբազանի կերո կնոջից որևէ բան լսեցին, որևէ մեկից որևէ արձագանք չեղավ։ Տեսեք, ես դրա հետ ընդհանրապես խնդիր չունեմ։ Եկեղեցին, սա շատ կարևոր է, որ մենք հասկանանք բոլոր մարդիկ։ Եկեղեցին դա միայն սպասավորները չեն, դա միայն կառույցները չեն, դարավոր։ Եկեղեցին դա մենք ենք առաջին հերթին։ Առաջին հերթին մենք ենք։ Երբ որ մենք դուրս ենք գալիս փողոց, մենք պաշտպանում ենք մեր հավատը։ Երբ որ ես դուրս եմ գալիս փողոց, ես պաշտպանում եմ հայ առաքելական եկեղեցին որպես ազգի հիմնասյուն։ Շատ լավ, մենք պաշտպանում ենք, իսկ իրենք ինչ-որ բան պետք է անեն։ Իրենք պետք է անեն, իրենք վաղուց պետք է անեն։ Ճիշտն ասած, իրենք պիտի 2020 թվականին, երբ որ Նիկոլը նոյեմբերի 9-ի գիշերը, իրենք պետք է որոշում կայացնեին, որ անհապաղ դատում են Նիկոլին եւ նոր իշխանություն են ձևավորում։ Չէ, իրենք պետք է նախաձեռնեին դա։ Մարդկանց կարող առաջինը պետք է նզովեին, երկրորդը պետք է բոլորը իրենց հանդեպ մեծագույն հարգանք ունեն եւ իրենք պետք է առաջնորդեին ինչ-որ ձևով պայքարը։ Բայց մյուս կողմից Տիկին Մանանջյան ներողություն եկեղեցականների դիրքորոշումը, որոնք արգելում են այսուհետ եկեղեցիներ մուտքը իրենց խոսքերով նիկոլական գաղափարախոսությունը կրողների, հաշվի առնելով այս հայտարարությունը։ Տեր Փառենն օրինակ նման հայտարարություն արել, որը բուռն հակազդեցության առաջացավ իշխանականների կողմից։ Ցավոք սրտի առաջինը շատ դժվար է հասկանալ, թե ովքեր են Նիկոլի հետևորդները եւ գաղափարախոսություն կրողները։ Կարելի է իհարկե դատել, ինչքան ավելի տգետ դեմքով, այդքան ավելի վստահ ուրեմն Նիկոլի հետևորդն է, կարելի է ըստ այդմ շարժվել, բայց առաջին հերթին մենք պետք է հասկանանք, որ իրենք բոլորը խստագույնս մոլորյալ են։ Նիկոլը ծառայում է սատանային, մենք այստեղ հասկացել ենք, որ այսօրվա մեր կարգախոսը, եթե 5 տարի շարունակ մենք գոռում ենք Նիկոլ Դավաճան, այսօրվանից մեր կարգախոսը Նիկոլ Ներապաշտ, բայց նաև մենք հասկանում ենք, որ մարդկանց զգալի զանգված այնուամենայնիվ մոլորյալ է, նաև ընդդիմության պատճառով։ Մոլորյալ է, որովհետև ընդդիմությունը շարունակաբար եւ ոչ մի լուրջ քայլեր չի ձեռնարկել, որպեսզի ձեռբազատվի Դավաճան իշխանություններից։ Քանի անգամ փողոց են դուրս եկել, փորձել են հեռացնել, քայլել են, պահանջել են, վրան են խփել։ Գիտեք, ես քանի որ բոլոր process-ներին մասնակցել եմ, բայց քանի որ ընդդիմադիր եմ եղել եւ Լևոնի ժամանակ եւ Քոչարյանի ժամանակ եւ Սերժի ժամանակ, ըստ այդմ ես հստակ գիտեմ, երբ որ մարդ սկզբունքորեն գնում է պայքարի, գնում է երկով, ապա գնում է մինչև վերջ։ Այսինքն որ Սերժի ժամանակ ընդդիմադիր եղել Նիկոլին եք պաշտպանել։ Չէ, ես 2010 թվականին գնացել եմ ազգային ժողով, պարանով, հայ-թուրքական պայմանագրերի դեմ եւ այլն, Նիկոլին չեմ պաշտպանել։ Հիմա ես գիտեմ, որ մոդայիկ է, բայց ես 18 թվականի ամենասկզբից հասկացա, որ այստեղ ոչ մի ընդդիմադիր պայքար երբևից։ Նիկոլին իջամտել եկեղեցու ինքնավար կառավարմանը ուղեկցվում է հայոյախառն գրառումներով։ Սա ինչ բացատրությունն է։ Հիմա այսա է։ Մենք առաջին հերթին դրա համար մեր կոչերից մեկը ուղղված է հենց ոստիկանությանը եւ դատական մարմիններին։ Ցանկացած բան, որ ասվում է Նիկոլի կողմից, միանգամից քննվում է բոլոր մակարդակներով, իսկ հիմա երբ որ իրենք հայհոյանքներ են ներկայացնում տարբեր մարդկանց կողմից, ոչ միայն եկեղեցու, այլ նաև եկեղեցուն բոլոր պաշտպանողների կողմից եւ ոչ մեկ
նախաձեռնությամբ չի հանդես գալիս իրենց դատելու։ Այն պարագայում, որ գիտեք, դեն զրպարտություն է, զրպարտություն չէ, ինձ չի հետաքրքրում, անձնական վիրավորանք է պիտի պատասխանատվության ենթարկի։ Սա հանրային շահով է բացատրում, ասում է, բանը եկեղեցու հետևորդները պիտի իմանան, որ եկեղեցականներն են կուսակրոնության ուխտին հավատարին, որոնք են դրժել ձեր կարծիքով սա այդպես հանրային պահանջ կա այդպես մտնել բոլորի անկողիններ ու հասկանալ ովում հետ է, ովում հետ չէ։ Ասեմ առանցքայինը 2020 թվականից ի վեր Նիկոլը որևէ իրավունք չունի հանրային շահերի մասին խոսելու ընդհանրապես։ Հանրություն բառը ինքը իրավունք չունի կրկնելու։ Հայաստան, հանրություն, հայ ազգ նման բառերը ինքը իրավունք չունի կրկնելու։ Եւ եթե եկեղեցու մասին ասում են, որ ինքը պիտի նզովեր, ապա մենք էլ պիտի որպես հայ իրեն գիտեք են հին Հունաստանում հա կարանաֆեմա ու կարաստրակիզմա ինքը ազգ ունենալու ընդհանրապես իրավունք այլևս չունի։ Լավագույն դեպքում թող ադրբեջանցի համարվի։ Եվ կներեք, Չկա նման պահանջ, այսինքն։ Չկա իսպար։ Հիմա ինչ է լինել ձեր ակցիան ոնց է շարունակելու, բացի այն ինչ որ հիմա տեսնում են դրանից։ ու նաև խունկ եք վառել բացատրությունը, հա, խորհրդատուներում ներկայացրել։ Խունկ վառելու առումով այո, որովհետև ցավոք սրտի չկան դեռ, բայց կլինեն այս կամ այն ձևով ոչ մեկ չի խուսափի իր պատժից։ Ես Ալեն Սիմոնյանը կասի եկել է կանգնել է ոնց որ թե մի քիչ ռուսական ակցենտով հանդուցալներից խոսում էր մարդն ցանկանում բան, հետո կդնի իր Telegram ալիքում։ Թող ռուսական ակցենտի մասին երբ որ խոսում է, երբ որ ճուլան բառն է օգտագործում, այդ ժամանակ նոր թող մտածի, ինքը շատ ռուսամետ է։ Պուտինը ուղարկել է Նիկոլին, որովհետև ճուլան բառից այլ բառ չունի ինքը ռուսերեն։ Ինչ վերաբերում է խունկին, ապա մենք վստահ ենք ու այստեղ մենք արել ենք, նույնիսկ գրել ենք, որ ընդհանրապես էկզորցիզմի պիտի ենթարկեր եւ ըստ այդմ հայարակելական եկեղեցին պիտի ծես անի, որ այս ամբողջ ճարիքը հանի, ներապաշտության ճարիքը մեր կառավարությունից։ Սա մեր շենքն է, մեր Երևանի շենքն է, ու մեր կառավարությունն է, իսկ մարդկանց այդտեղ զավթած մենք պետք է մաքրենք այդտեղից։ Սկսում ենք խունկից, ինչ վերաբերում է ակցիայի, տեսեք նորից, մենք քաղաքական ուժ չենք, ինչպես արդեն ասեցի, եւ չենք էլ ուզում լինել քաղաքական ուժ։ Մեր խիղճն է մեզ դրդում ինչ-որ ակցիաներ անել։ Ես հույս ունեմ, որ մարդիկ ոչ թե կմիանան մեր ակցիայի, ես չեմ ասում, ուզում են միանան, ուզում են չմիանան։ Թող իրենք ակցիաներ անեն։ Թող իրենք ամբողջ բողոքի ձայնը բարձրացնեն եւ չհամբերեն, չհանդուրժեն այս ամբողջին, ինչ որ կատարվում է այժմ։ Ներողություն, դուք նշեցիք, որ ուզում եք, որպեսզի քրեական հետապնդում սկսվի եւ քրեական պատասխանատվության ենթարկեն վարչապետին, բայց չեք կարծում, որ եկեղեցու կողմից պետք է պատասխան լինի ոչ միայն բողոքի ակցիայի մասնակիցների կողմից, այլ նաեւ եկեղեցու կողմից պաշտոնական պետք է պատասխան լինի, որպեսզի համապատասխան գործողություններ ձեռնարկվեն։ Տեսեք, ես հոգևոր զարգացման ճանապարհով գնացող մարդ եմ, հոգևոր կյանքով ապրող մարդ եմ, ըստ այդմ ես ինձ իրավունք չեմ վերապահում երբևիցե քննադատելու եկեղեցուն կամ էլ ասելու, որ եկեղեցի հենց հիմա ինչ որ քայլեր պետք է ձեռնարկել։ Ես հույս ունեմ, որ իրենք կհամադրեն իրենց ամբողջ ուժերը, կոչ կանեն համայն ժողովրդին եւ դուրս կգան պայքարի, բայց դա միայն հույս է։ Իսկ իմ պարտքն է այժմ այնուամենայնիվ պայքարը տանել։ Կարծեմ ինչ որ կազմակերպություն ներկայացնում եք, չէ՞։ Ես կազմակերպություն, հա, ես Հակոբ Մանադյանի ծոռն եմ եւ ես ունեմ կազմակերպություն, հասարակական կազմակերպություն, ինչպես ասեցի, ես ընդհանրապես այլ հոգևոր զարգացման ճանապարհով եմ գնում, բայց դա ինձ իսպարտ չի խանգարում, ես հայ եմ ու պաշտպանում եմ հայ առաքելական եկեղեցին։ Որպես ազգային ինստիտուտ։ Այո, որպես ազգային ինստիտուտ։